He should be hanging on. Now with the right hand, the left hand. He's going to hang on. And he'll stop the fight. Down he goes. Now he's hurt. It's all over. He is knocked out. He didn't even bother the count. It was a vicious, vicious right hand. It came like a bolt. We looked for it, and Larry got hurt. A big right hand ends the career of the former champion of the world. Bažan ortakleri virai seyirciyi yevse yakmir zangaki vira. Yemink miyasin gagatten karca koçan kogaknike. Ցարուրամյակի 80-ական թվականներին ավարտվեց Մուհամեդ Ալիի դարաշրջանը։ Այդ եկավ նոր աշխարհի չեմպիոն, Ալի նախկին սպարինգ պարտնյոր Լարի Հոլմսը։ 1980 թվականին Ալին ուներ դրա մի կարիք, ինչն էր նրան դրտեց նոր մարտի։ Ալիի և Հոլմսի միջև մարտը տեղի ունեցավ 1980 թվականի օկտեմբերի 2-ին։ Այդ ժամանակ Ալին 38 տարեկան էր, իսկ Հոլմսը իր ուժերի ծախման շրջանում։ Հենց Հոլմսն էլ դարձավ առաջին և միակ բռնցքամարտիկը, ով Ալիին հաղթեց ժամանակի չուտ։ Հատկանշական է հիշատակման այն հանգամանքը, որ մարտից 3 ամիս առաջ Ալին անցնում է բժշկական հետազոտություն, որի արդյունքները երկար ժամանակ գաղտնի են պահում։ Որոշ ժամանակ անց պարզ է դառնում, որ Ալին ուներ այնպիսի դժվարություններ, որ չէր կարող անգամ ձեռքը կպցնել քթին, դժվարությամբ էր կանգնում մեկ ոտքի վրա, իսկ հոսքը անկայուն էր։ Այս ամենը այն պատճառով, որ նրա մոտ խորանում էր Պարկինսոն հիվանդությունը։ Երբ Հոլմսի հետ հանդիպեց ռինգում, Ալին սկսեց գոռալ, որ նա է նրա մարդիչն ու դասատուն, և որ ինչին նա ասել է պարտական է Ալիին։ Մարդը չէր սկսել, և այս պայմանական զրո ռաունդը դարձավ միակը, որտեղ հաղթեց Ալին։ Հոլմսն առավելություն ուներ ողջ մարտի ընթացքում և համոզիչ կերպով հաղթում էր յուրաքանչյուր ռաունդում։ 10-րդ ռաունդում Ալիի մարդիչ Անջելո Դանդին ոչ տվեց նրան դուրս գալ ռինգ, բացականչելով, որ նա գլխավոր մարտավկան է և պահանջում է կանգնեցնել մարդը, ինչպես նշվեց Ալիի առաջին և միակ բավարարժան պարտությունն էր։ Տեսախցիկը դալիճում բազմաթիվ արտասող հանդիսատեսների որսաց. Նույն ժամանակ ԱՄՆ-ի մյուս սայրում մի քանի ընկերներ հավաքվել էին դիտելու այս մարտը։ Նրանց թվում էր նաև 14-ամյա Մայք Թայսոնը։ Եվ պատանի Մայքը իր պարկ ներկրում Նյու Յորքի հյուսիսային մասում գտնվող անչափահաս հանցագործների համար նախատեսված հատուկ դպրոցում նրան մի քանի այլ բանտարկյալների հետ բերեցին կինոդալիճ, որտեղ նա առաջին անգամ դիտեց մեծագույնը՝ ֆիլմ Մուհամեդ Ալիի մասին։ Ֆիլմի ավարտից հետո բոլորը ծափահարեցի, իսկ Մուհամեդ Ալիին բարձրացավ բե։ Հազրուցես տղաների հետ, ովքեր չէին կարողանում հավատալ իրենց տեսածի։ Այդ ժամանակ Մայք Թայսոնը որոշեց ոչ միայն լինել բռնցքամարտիկ, այլ նաև լավագույնը բոլոր ժամանակների։ Հոլմսի հետ Ալիի մենամարտից հետո Թայսոնի մարիչ կազդամատան հեռախոսազրույց ունեցավ Մուհամեդ Ալիի հետ։ Թայսոնի ներկայության ասաց, թե ինչպես թողեցիր Հոլմսին ծեծել քեզ, նա սիրողական և վատ բռնցքամարտիկ է, և շարունակեց, որ հիմա իմ մոտ մի սևամորթ տղա է կանգնած, ով շուտով կդառնա աշխարհի չեմպիոն ծանր քաշային կարգում, նա Մայք Թայսոնն է, և խնդրեց Ալիին խոսել Թայսոնի հետ, և ասել, որ նա անի այն ամենը, ինչ ինքը կասի։ Հետո մարդիճը փոխանցեց հեռախոսը Թայսոնին, վերջինս ասաց, որ ցավում է պարտության համար, իսկ Ալին պատասխանեց, որ նա հիվանդ է եղել և ընդունել է դեր, որը ընդունել է նրան, դրա համար էլ Հոլմսը հաղթել է, բայց երբ առողջանա կվերադառնա և կհաղթի նրան, իսկ Թայսոնը պատասխանել է, որ մի մտածի չեմպիոն, երբ ես մեծանամ կհաղթեմ նրան քեզ համար։ Մի քանի տարի անց, երբ Թայսոնը սկսեց իր պրոֆեսիոնալ կարիերան, կազդամատան նրա համար դրեց նպատակ. վստահ հաղթանակ տանել Հոլմսի նկատմամբ և վերկայել չեմպիոնական գոտի։
եւ ավելացրեց, որ իր համեմատ Հոմսը դատարկություն է։ Դա բոքսատի դամատային վիճակված չէր տեսնել այդ հաղթանակը։ Նա մահացավ 1985 թվականի, բայց Թայսոնը չմոռացավ մարչի ստրատեգիան եւ ինձ անմիջապես հետո հարված աչից։ 1988 թվականին Հոմսը արդեն կրել էր երկու պարտություն, երկուսն էլ Մայքլ Սպինքսիս միավորներով։ Թայսոնի հետ մենամարտից առաջ Լարի Հոմսը ասաց. Ես կմտնեմ պատմության մեջ որպես հաղթող։ Ինչ վերաբերում է Թայսոնին, նրանք հիշեն որպես խղճուկ շանձար։ Հանդերձանում մենամարտից առաջ Թայսոնը արդեն լցված էր վստահորոշումով վերածնել Հոմսին երկրի վրայի։ Նա վերածվել էր հրեշի։ Ոչ մեկին չէր հաջողվել նոկաուտի ենթարկել Հոմսի։ Ինքն էլ չէր հավատում, որ կարող է նման ընթացք ունենալ։ Ալին նույնպես եկել էր երկրպագելու Թայսոնին։ Նա գնաց Թայսոնի անկյուն և ասաց. «Վերացնու նրան, Մայք»։ Եղավ հաղթանակ Կազդամատայի համար, սա հաղթանակ էր Ալիի համար, իհարկե սա հաղթանակ էր հենց Թայսոնի համար, ոչ մեկը չէր կարող իր հետ համեմատվել։ Մենամարտից հետո Լարի Հոմսը ներողություն խնդրեց Թայսոնից և ասաց, որ աճում է նոր սուպերաստը և ինքը հանում է իր գլխակը նրա առաջ։ Եսա տրամաբանական է։ Նա ավել ոչինչ չէր կարող ասել, որովհետև Թայսոնը նրան ոչնչացրել էր։ Շնորհակալություն տեսանյութը դիտելու համար, եթե ձեզ դուր եկավ հավանեք և կիսվեք ձեր ընկերների հետ, բաժանորդագրվեք իմեջին։